Ստեփան Շահումյանի անվան համար 5 ավագ դպրոցի աշակերտներն են ամառային հանգստից հետո ուսումնական տարին սկսել են մեծ եռանդով ու ունեցած գիտելիքների բազան մեծացնելու ակնկալիքով։ Ավագ դպրոցի աշակերտների մեծ մասը ապագա հոգեբաններ, բանասերներ ու այլ մասնագետներ են։ Նրանցից մեկն էլ Մերի Բեժանյանն է։ Շատ տրամադրված ու շատ ոգևորված եմ սկսել։ 2 տարուց կավարտեմ դպրոցս և կշարունակեմ Բրյուսովի համալսարանում թարգմանչական բաժին։ Եկել եմ Երևանի 66 դպրոցից, դառնալու եմ տնտեսագետ։ Տարին լավ է սկսել, լավ եմ հանգստացել։ Ալավերդու համար 5 ավագ դպրոցը 2015-16 ուսումնական տարին սկսել է 168 աշակերտով։ Նախորդ ուսումնական տարում ունեցել են 40 շրջանավարտ, այս տարի ընդունել 24-ին։ Տնօրենը աշակերտների թվի սակավ լինելը կապում է այն հանգամանքի հետ, որ տարածաշրջանի մի քանի համայնքների դպրոցներում անցնող ուսումնական տարում շրջանավարտ չի եղել։ Եթե Նեղոց գյուղը, Կաճաճկուտը, Ախտալայից աշակերտներ էինք ունենում ավագ դասարաններում, այս տարի չունենք, որովհետև նրանք 9-րդ դասարաններ չեն ունեցել ընդհանրապես։ Շնորհակալություն եմ հայտնում համար 1 մեր Էնգելսի թաղամասի դպրոցին, որ 9 աշակերտ ուղարկեց, բոլորը գրեթե շատ լավ սովորող աշակերտներ, եկել են իսկապես ուսումը շարունակելու ավագ դասարաններում։ Այն աշակերտների համար, ովքեր բուհերում ուսումը շարունակելու նպատակ ունեն, ավագ դպրոցում գիտելիքների խորացումը պարտադիր է, գտնում է տնօրենը։ Ես կարծում եմ, որ արհեստ սովորող երեխան պարտադիր պետք է գնա ուսումնարան, պարտադիր արհեստագործական ուսումնարան, իսկ այն երեխան, ով որ ուսումն է ուզում շարունակի, պարտադիր պետք է գա ավագ դպրոց։ Ավագ դպրոցն էլ իր առավելությունները ունի։ Դուք գիտեք, մենք մեկ քննությունով պոլիտեխնիկ ինստիտուտ ենք ուղարկում, մենք գյուղ ակադեմիա կարողանում ենք դպրոցի գնահատականներով առանց ընդունելության քննությունների ուղարկել աշակերտներին ուսման։ Սայաթ Նովայի անվան համար 8 ավագ դպրոցի 44 շրջանավարտներից 30-ն այս տարի պետական բուհեր են ընդունվել։ Մնացածն էլ զորակոչվել են հայոց բանակ կամ այլ ուսումնական հաստատություններում են շարունակում ուսումը։ Համար 8 ավագ դպրոցի փոխտնօրեն Ռիփսիմե Ղուլյանի տեղեկացմամբ այս տարի դպրոցում 7 աշակերտի են ընդունել։ Ընդհանուր հաշվով դպրոցում 245 աշակերտ կա։ Աննա Դավթյանը ավարտական 12-րդ դասարանի աշակերտ է, ուզում է հոգեբան դառնալ։ 12 տարի արդեն սովորում եմ, բայց ամեն տարի նույն հուզմունքով եմ գալիս դպրոց և դպրոց մտնելուց ամեն անգամ զգում եմ նույն հարազատ ջերմ միջավայրը, ինչ զգացել եմ առաջին անգամ։ Շուրջբոլորը հարազատ ու սիրելի մարդիկ են, ում հետ ես անցկացրել եմ 12 տարի և մեծ դժվարությամբ պիտի բաժանվեմ դպրոցից։ Այս տարի ավելի մեծ պատասխանատվությամբ ենք սկսել ուսումնական տարին, քանի որ մեզ հետագայում ավելի դժվար փորձություններ են սպասում և պետք է ավելի լրջությամբ ամեն ինչ անել և ամեն ինչին լրջությամբ մոտենալ։ Բոլոր 12-րդ դասարանցիներին մաղթում եմ, որ տարին հեշտ անցնի և բոլոր աշակերտներին, որ տարին հեշտ անցնի, իսկ 12-րդ դասարանցիներին, որ քննությունները բարեհաջող անցնեն ու ընդունվեն ցանկալի անվճար։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, լուրեր։